Ջրով դույլը վառարանի վրա, այդպես էլ չհասցրեց երալ։ Ավերակների վրա շերեփն ու փշրված ափսեներն են պարանին փայտացած լվացքը։ Գալստյանների արկերից ընդհատված ընտանեկան առօրյայի պատկերն է։ Էսի ես բալկոն ալել, վերսեր շուշաբանդի պես ռեմոնտ են քրել, բան են քրել, ասենք պատալոգները, փոլերը դե լավը չլել, կառուցել են խանութը ստեղ ժամանակավոր բերեգարուցը ալել, ասենք ժամանակավոր ասած շարով չլի լել, գիպսագարդոնով են ամգացել։ Սեպտեմբերի 13-ի չարաբաստիկ գիշերը 30 տարվա տունը ավերակների վերածվեց ընդամենը մի քանի րոպեում։ Երեք հոգանոց ընտանիքը վարկյանների տարբերությամբ հասցրել է դուրս գալ, վարդենիս հասնել, առանց փաստաթղթերի ու առանց հագուստի։ Ամբողջը վարվել։ Իսկի ասենք նենց ևեր ամեն օրվա ոնց էր հակած ենք լել դենցել։ Հերվից ծխացող գյուղին էին նայում, բայց որ տարիների իրենց տանջանքն էլ մի քանի վարկյանում ծխացող ավերակի կվերածվեր, ամենավատ երազում անգամ չէին պատկերացնի։ Այդ հարվածը մենք չենք տեսել, ես որ բանալը շուշեքը ճարտվես, բանալը մտանք են խոր սենյակը, նրանից հետո երևի չեմ հիշում, մի ժամ, թա մեզ ժամ ենք մնացել, մի քիչ ոնց որ բանան էլի դա թարվի, այնա որ մի քիչ բանալ ասենք մի քանի րոպեով դուրս ենք եկել ու այդ բաների տակերով սնարադների միանգով փախել։ Ավերակ է դարձել նաև հարևանների տունը, չի այրվել, բայց ապրելու համար պիտանի չէ, փշրված պատուհաններ, կիսավեր սենյակներ, այգում էլ խնձորի տանձի առատ բերքն է, մեծ մասը թափված ու չորացած։ Արկի հարվածի թրաշքով փրկված սոտքեցի Հակոբը մահաբեր զենքի մնացորդներն է հավաքել, պահում է ու անցնող դարձողներին գլխով անցած գնացածը պատմում։ Երկրորդ օրվա կտորներն այսի, ես եկա ոչխարներին անասուններին կեր տվեցի, ուզում էի գնա, որ փեսուս օգնեմ, իրա ոչխարներ շատ են, ներս անենք, որ հետ գնանք, փախնենք ստեղից նորից։ Են մյուս ուղամասի տակն էի ասել, ֆսոցը որ առա, պարկել եմ գետի, հողի վրա պարկելը, ստեղ տրակվել մեկի լավ, տրակվավ ես անմիջապես վախից թուլացա փախա։ Հարևան կութում համայնքապետարանի շենքն է, ավերակների մեջ մի քանի քայլ այն կողմ գյուղի տներն են, բնակիչները, որ խաղաղության ու առօրյա աշխատանքի մասին են երազում։ Որոշ մարդիկ վերադարձել են, որոշ մարդկանց մեջ դեռ վախը կա էլի, քանի որ ես գյուղացիներ են են տեսա, որ դա չի կարելի, ասենք այնպես լեզու բացատրել, ցավ տանեմ։ Ընտանիքով ենք այստեղ, այո։ Տարածքային կառավարման նախարարը խոստանում է, ձմռանն ընդառաջ մարդիկ առանց տանիքի չեն մնա, յուղ աշխատանքներն էլ արդեն մասամբ վերականգնվել են։ Մենք 3 մարս պետարաներին Վայոց ծորի, Սյունիքի և Գեղարքունիքի հատկացրել ենք 50-ական միլիոն դրամ առաջին անհրաժեշտության արագ խնդիրները լուծելու համար, իսկ այն բնակարանները, տները, որոնք հիմնովին են ավերվել կամ վերանորոգման ենթակա չեն, նրանք ավելի մանրակրկիտ աշխատանք է տարվում, որպեսզի նորերը կառուցվեն։ Սոտքից ու կութից մի քանի կիլոմետր այս կողմ Վարդենիսում թշնամու արկերը չեն հասել, բայց մարդիկ պակաս անհանգստացած ու մտահոգված չեն, ինչ է լինելու, ապագան անորոշ է։ Ուրախ չենք շատ, բայց պիտի հաղթենք, ոնց լինի, ինձ ձևով լինի, մենք պիտի հաղթենք ամեն ինչի, պիտի այս փորձությունն էլ անցնենք, հասկանում ենք, սա փորձությունն է, որ պիտի անցնենք։ Վարդենիսցիները հաստատակամ են, իրենց տնից հեռանալ, ավելի ապահով վայրեր տեղափոխվել չեն պատրաստվում ու չեն ուզում։ Սահմանին տղաների թիկունքը պետք է ամուր լինի։ Հերմինե Ղարիբյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։